Աշխատանքային հերթական խորհրդակցությունն է տեղի ունեցել Լոռու մարզպետարանում, որին ներկային եղել բոլոր ստորաբաժանումների ղեկավարները։ Խորհրդակցության ընթացքում քննարկվել են Ղարաբաղ-ադրբեջանական դիրքերում մարտական վիճակով պայմանավորված մարզպետարանի աշխատելաոճի հետ կապված հարցեր։ Հնչել են նաև մարզպետարանի անցյալ շաբաթվա ընթացքում կատարած աշխատանքների մասին զեկույցներ։ Մարամասնում է Անահիտ Կարապետյանը։ Մարզպետի առաջարկությամբ ներկաները նախ 1 րոպե լռությամբ հարգեցին զոհված հայորդիների հիշատակը։ Մարզպետը նշեց, որ Ղարաբաղ-ադրբեջանական ճակատում տեղի ունեցող մարտական գործողություններով պայմանավորված մարզպետարանում առաջիկա օրերին կիրականացվի ուժեղացված հերթապահություն։ Աշխատելու ենք ուժեղացված ռեժիմով, մինչև շաբաթ օրը ներառյալ։ Մեր մոտ արդեն կան հերթապահության ցուցակները, եթե կարիք կլինի լարվածության ռազմական գործողությունների հետ կապված, մենք շաբաթօրվանից ևս մի քանի օր կերկարացնենք ուժեղացված աշխատանքային ռեժիմի մեր գրաֆիկը։ Այնպես որ դեպքերի հետ կապված առայժմ միայն սա, ուզում եմ, որ այս օրերի չափից դուրս զգոն լինենք, հատկապես մեր լրատվամիջոցները ուշադիր լինեն, որպեսզի թե կայքերում, թե ֆեյսբուքյան էջերում, որպեսզի մարդիկ մտածված չփորձեն ժողովրդի մեջ խուճապ մտցնել, առավելևս մենք շփման գծում լուրջ հաջողություններ ունենք վերջին օրերին, այնպես որ խնդրանքս լրատվամիջոցների, որպեսզի ավելի զգոն լինեն և ուշադիր հետևողան կան, սա մեզ համար շատ կարևոր է։ Լոռու մարզի փրկարարական վարչության պետի տեղակալ ճգնաժամային կառավարման կենտրոնի պետ Արթուր Չատինյանը փոխանցեց նախորդ շաբաթվա ընթացքում մարզի տարածքում գրանցված 10 սարտակարգ դեպքերի մասին։ Նրա տեղեկացմամբ փրկարարական ծառայությունն անցած 2 օրերին ուժեղացված ծառայություն է իրականացրել։ Առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Լամբարյանը նշեց, որ Ղարաբաղ-ադրբեջանական ճակատում տեղի ունեցող մարտական գործողություններով պայմանավորված վարչությունը և մարզի առողջապահական հիմնարկները ևս գործում են առավել զգոն և անհրաժեշտության դեպքում պատրաստ են աջակցություն ցուցաբերել։ Լամբարյանի փոխանցմամբ ներկադրությամբ վարչությունը զբաղված է նաև մարզի մի շարք առողջապահական հիմնարկների օպտիմալացման գործընթացով։ Վերջինս նշեց, որ կառավարության որոշմամբ նախատեսվում է Վանաձորի թիվ 4 պոլիկլինիկան միավորել Վանաձորի թիվ 1 պոլիկլինիկային, իսկ Կուրթանի, Ագարակի, Գյուլագարակի, Գարգարի առողջության առաջնային պահպանության կենտրոնները միավորել Ստեփանավանի բժշկական կենտրոնին։ Ըստ հիմնավորման, բուժօգնության օպտիմալացման արդյունքում խնայված ֆինանսական միջոցները կուղվեն բժշկական կազմակերպությունների զարգացմանը։ Արթուր Նալբանդյանը տեղեկացրեց, որ առողջապահական հիմնարկները շարունակելու են գործել նույն տարածքներում և մատուցելու են նույն ծառայությունները, պարզապես կփոխվի իրավաբանական անձի կարգավիճակը։ Ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Հրայ Պապոյանի տեղեկացմամբ մարզի համայնքները սեփական եկամուտների գծով պլանային ցուցանիշների դիետ են 36 միլիոն դրամով, հողի հարկի գծով 14 միլիոն դրամով, ետ ընթաց է գրանցվել նաև նախորդ տարվա ցուցանիշի համեմատությամբ։ Մարզպետը հանձնարարեց առավել հետևողական աշխատանքներ իրականացնել համայնքների ղեկավարների հետ և բաց թողածը լրացնել։ Վերջերջը բոլոր համայնք ղեկավարները խոստաց են, որ երոնցյակը ինքը բերեն բացը կլրացնել, այսպես էլ բացը լրացնել։ Իսկ Հակրթության և Գիտության նախարարության տեղչական ստուգումները մարզի 48 կրթական հաստատություններում շարունակվում են։ Մարզպետը նշեց, որ այն դպրոցներում, որտեղ թերությունները կկրկնվեն, մոտեցումն առավել խիստ է լինելու։ Քաղաքաշինության վարչության պետն էլ զեկուցեց, որ պետբյուջեի միջոցներով ներկայումս քաղաքաշինական 3 ծրագիր է իրականացվում, շարունակվում է Վանաձորի գյուղատնտեսական քոլեջի հիմնանորոգումը, նախատեսվում է նաև հիմնանորոգել ճոճկանի մշակույթի տունը և կառուցել մեծ բարնի մանկապարտեզը։ Մրցույթները հայտարարված են, ինչ վերաբերում է գարնանացանի աշխատանքներին, մարզի մի շարք համայնքներում իրականացվում են։ Ընթացքի մեջ է նաև պետական աջակցության մարզի համայնքներին տրվող դիզվառելիքի պարտանյութի բաշխումը։ Առաջիկայում շաբաթօրյակներին իրականացվելու մարզպետը հանձնարարեց շրջաբերականներ ուղարկել մարզի համայնքների ղեկավարներին, առողջապահական ու կրթական հիմնարկներին։ Շաբաթօրյակը կազմակերպվի նաև Լոռու մարզպետարանի աշխատակազմի մասնակցությամբ։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Լոռու մարզպետարանում տեղի է ունեցել նաև Լոռու տուրիզմի զարգացման հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի հերթական նիստը, որը վարել է մարզի ղեկավարը։ Նիստի ընթացքում խոսվել է մարզում ագրոտուրիզմի զարգացման նախադրյալների ստեղծման նպատակով տարատեսակ ծրագրերի իրականացման և Լոռի ագրոտուր ասոցիացիայի հիմնադրման մասին։ Ասոցիացիայի նպատակների վերաբերյալ առավել մանրամասն առաջարկվող տեսանյութում։ Օրակարգում 3 հարց էր, առաջին հարցը վերաբերում էր Լոռու զարգացման հիմնադրամին կից Լոռի ագրոտուր ասոցիացիայի ստեղծմանը, ներկայացրեց Լոռու մարզպետարանի զարգացման ծրագրերի և վերլուծության բաժնի պետ Հասմիկ Մկրտչյանը։ Վերջինիս խոսքով ասոցիացիայի ստեղծման նպատակն է Լոռի ՊԿՀ համագործակցության շրջանակներում զբոսաշրջության զարգացման այլ ընտրանքային ճյուղի ագրոտուրիզմի խթանման ուղղված ծրագրեր իրականացնել։ Մկրտչյանի խոսքով Լոռի ագրոտուրը տեղական ֆերմերային տնտեսությունների զարգացմանն է նպաստելու նաև։
որի նպատակն է ուժեղացնել մեր ֆերմերային տնտեսություններին։ Արդեն 4 տարի բավականին աշխատանքներ են իրականացվել նախապատրաստական և վերջնական արդյունքում ձևավորվել են մեր նպատակները։ Մեր մարզը մեծ հնարավորություններ ունի այս նոր ոլորտը զարգացնելու համար և պետք է անենք առաջին քայլերը։ Իսկ ասոցիացիայի նախագահ խորհրդի միաձայն պատասխանով ընտրվեց Գագիկ Ամիրյանը։ Ճիշտ աշխատանքի դեպքում ֆրանսիական հաջողված փորձը կարող ենք տեղակայնացնել և հաջողություններ գրանցել, իր խոսքում նշեց մարզի ղեկավարը, հայտնելով նաև համոզվածություն, որ ասոցիացիայի անդամ տնտեսությունների թիվը առաջիկայում կավելանա։ Հաշվի առնելով այն կարևոր հանգամանքը, որ ագրոտուրիզմի զարգացման մարզում լուրջ հեռանկարներ կան, բայց աշխատանքներ տարված չեն, հիմնականում սա է պատճառը, որ մենք ձեզ հետ միասին փորձում ենք ստեղծել այս ասոցիացիան, որը կնդլայնի իր աշխարհագրությունը մնացած բոլոր համայնքներում, որովհետև մեր նպատակը նա է փոքրիկ տնտեսվարողներին հավաքել ասոցիացիայի մեջ, ունենալ մեր բրենդը, որպեսզի կարողանանք մենք մեր արտադրանքը էլ ավելի հեշտ ասոցիացիայի միջոցով վաճառել։ Նիստին լոռի տուրիզմի զարգացման հիմնադրամի հաշվետվությունը ներկայացրեց հիմնադրամի գործադիր տնօրեն Թումանյան աշխարհ զբոսաշրջային գրասենյակի տնօրեն Քրիստինե Երիցյանը։ Նա նշեց, որ մշակութային ու կրոնական զբոսաշրջությունից զատ աշխատանքներ են իրականացվում Դեպետ գետի վրա ռաֆտինգ սպորտաձևի զարգացման և Օձուն ու Արդվի համայնքներում զբոսաշրջիկների համար թռչունների դիտման ծրագրեր իրականացնելու ուղղությամբ։ Ռաֆտինգը զարգացնելու համար, ինչպես նշեց տնօրենը, նախ անհրաժեշտ է Դեպետի շուրջ 13 կիլոմետր հատվածում մաքրման աշխատանքներ իրականացնել։ Արթուր Նալբանդյանի կարծիքով հաշվետվության ներկայացման նպատակը թափանցիկ և տեսանելի աշխատելավոչն է, և այսուհետ տնօրենը մշտապես հանդես կգա ֆինանսական հաշվետվությամբ։ Նախորդ տարի լորում Արսպետանի հետ համագործակցությամբ 43 միջազգային կառույց ավելի քան 5 միլիոն դոլարի ներդրումային ծրագրեր են իրականացրել։ Պետք է ամեն ինչ անել, որպեսզի ներդրումներն ավելանան ի նպաստ մարզի զարգացման, ամփոփելով նիստը Մարսպետը կարևորեց մարզի տնտեսության զարգացմանը միտված բազմաբնույթ, հատկապես միջազգային կազմակերպությունների ներդրումային ծրագրերի իրականացումը։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։